Անցյալ շաբաթ ավտոդրայվը ցուցադրեց STR ակումբի կազմակերպած Drag Racing-ի մրցաշարի այս տարվա առաջին միջոցառման ընթացող պայքարը, և դուք ականատես եղաք բավականին դիտարժան դրվագների և թեժ մթնոլորտում ընթացող կատաղի պայքարին։ Այսօր մենք կշարունակենք ցուցադրել Drag Racer-ների պայքարը, իսկ պայքար այս դասերում առավել քան թեժ է լինելու, այնպես որ խորհուրդ չենք տա փոխել հեռուստացույցի ալիքը։ Այսպիսով C-DAS, Infiniti G37 նդեմ BMW 328-ի կամ համար 44 նդեմ համար 52-ի։ Ճապոնական Infiniti-ն Նարեկ Մանուկյանի շնորհիվ հաղթանակ է տանում Վաղաշակ Սարգսյանի վարած բավարական BMW-ի նկատմամբ։ Համար 01 Nissan 350 և համար 04 BMW 325։ Հաղթանակը BMW-ին է։ Երկրորդ անգամ են մրցում Infiniti-ն ու BMW-ն։ Բավարական BMW-ն հաղթանակ է տանում Նարեկ Մանուկյանի վարած ճապոնական Infiniti-ի նկատմամբ։ Բիզնես դասի երկու գերմանացիներ, Mercedes E-Class-ը համար 35 ընդեմ BMW 5-րդ սերիայի համար 29։ Հաղթանակի դափնին այստեղ Mercedes-ին։ Հաջորդ զույգը երկու նույնատիպ Mercedes-ներ են, CLK դասի համար 33 և համար 18։ Հաղթանակն այստեղ համար 33-ին։ Համար 19 Mercedes E320 ընդեմ համար 45 Infiniti G35։ Ճապոնա-գերմանական այս պայքարում հաղթանակը ճապոնացուն է։ Կրկին CLK դասի Mercedes-ներն են մրցողում։ Եվ այս անգամ հաղթանակը ժպտում է համար 18-ին։ Երորդ մրցելույթն է, համար 44-ի և համար 52-ի միջև։ Այժմ կորոշվի այս երկուսից ուժեղագույնը, և դա BMW-ն է։ Այժմ երրորդ մրցելույթի հերթը 18 և 33 համարի Mercedes-ներին է։ Այս պայքարում վերջնական հաղթանակը համար 33-ին է։ Համար 35 և համար 52։ Այս պայքարում էլ վերջնագիծն առաջինը հատում է BMW-ն, համար 52-ը։ Համար 10-ը, Opel Calibra, Արմեն Բոյաջյան և համար 04, BMW 325, Գուրգեն Բաբայան։
Հաղթանակն այստեղ համար 04-ին է, քանի որ Արմեն Բոյաջանի Opel-ում ինչ-որ անսարքություն է տեղի ունենում։ Եվ ինքներդ եք տեսնում, որ նա մեկնարկից ուղակի վարկյան նրանց կանգ է առնում և չի կարողանում շարունակել։ Հերթական պայքարը համար 33-ի և համար 45-ի միջև է։ Եվ այստեղ հաղթանակը ժպտում է համար 45-ի։ Համար 52 BMW 328 և համար 04 BMW 325. Հաղթում է համար 52-ը։ Համար 04 և համար 45. Այս անգամ էլ բախտը չի ժպտում համար 04-ին, հաղթում է համար 45-ը, քանի որ ինչպես տեսնում ենք, համար 04-ի մոտ ինչ-որ տեխնիկական թերություն է արձանագրվում։ Եզրափակիչ ելույթի հերթն է, համար 52, BMW 328 և համար 45։ Այս պայքարում ևս հաղթանակը բաժին է հասնում համար 52-ին և Վաղարշակ Սարգսյանը փաստորեն դառնում է C-դասի առաջատար։ Իդեպ տեղեկացնենք, որ Վաղարշակ Սարգսյանի մեքենան մեկ օր առաջ մրցարշավորդ Արա Վարդգեսյանի ձեռքի տակով է անցել, թե ինչ է արել, Աստված գիտե։ Նա չէր էլ պատկերացնում, որ իր մեքենան ինչ-որ տեղ կզբաղեցնի, և թե նա ինչեր էր խոստանում մեզ հաղթանակից հետո, թողնենք գաղտնիք։ D-DAS. Այստեղ մրցում են գիգանտները, ինչում վարկյան նրանց դուք կհամոզվեք։ Առաջին զույգ, համար 53, Արագ Իրակոսյան, Mercedes CLS 6.3 AMG-ով և համար 28, Վարդան Բալայան, վերջին սերնդի Ford Mustang Shelby GT500-ով։ Գիգանտների այս պայքարում առաջինը վերջնագիծը հատում է ամերիկյան մասլ քարը, Մուստանգը։ Հաջորդը հայի ու վրացու կամ դիզելային տուրբոշարժիչով Մերսեդեսի և բենզինային տուրբոշարժիչով BMW-ի միջև պայքար է։ Առաջին մրցավազքում հաղթանակ է տանում հայ մասնակիցն իր դիզելային Մերսեդեսով։ Հերթը մեկ այլ գիգանտական զույգինն է, համար 47 Դավիթ Ղազարյան Ford Mustang և համար 21 Վահե Բադալյան Nissan Skyline։ Իդեպ այս երկու մեքենաներին էլ դուք քաջածանոթ եք մեր նախորդ հաղորդումներից։ Դե ինչ, մեկնարկը տրված է։ Եվ հաղթանակն այս մրցավազքում Nissan Skyline-ինն է, համար 21։ Մրցուղում կրկին Mercedes-ն ու Mustang-ն են։ Այս անգամ վերջնագիծն առաջինը հատում է Mercedes CLS 6.3 AMG, համար 53։ Երկրորդ անգամ են մրցում հայն ու վրացին։ Այս անգամ հաղթական վերջնագիծը առաջինը սպասում էր մեր վրացի բարեկամին, համար 40, ոչ ոքի։
երրորդ մրցափուլն է։ Mercedes CLS-ով 53 համարի տակ հանդես եկող Արագ Իրակոսյանի և Ford Mustang Shelby-ով 28 համարի ներքո հանդես եկող Վարդան Բալայանի մասնակցությամբ։ Այս զույգի դեպքում վերջնական հաղթանակը Mercedes-ինն է, համար 53։ Հայն ու վրացին երրորդ անգամ են մրցում։ Հայ մասնակիցն իր տուրբոդիզելային Mercedes 190-ով վերջնական հաղթանակ է տանում իր վրացի բավականին ուժեղ մրցակցի նկատմամբ։ Համար 53 Mercedes CLS և համար 21 Nissan Skyline։ Հաղթանակն այստեղ Mercedes-ինն է։ Այժմ այդ նույն Mercedes CLS-ը մրցում է դիզելային շարժիչով Mercedes 190-ի հետ։ Դե մի քիչ ամոթ կլիներ, որ վերջին սերնդի 6.3 լիտրանոց V8 բիտուրբո շարժիչով Mercedes-Benz CLS-ը պարտվեր իրենից մոտ 20 տարվա հնության 3 լիտրանոց տուրբո դիզելային շարժիչով Mercedes-Benz 190-ին։ Չնայած տղաները մեզ տեղեկացրին, որ մեքենան դեռ լիովին պատրաստ չէ, դե ինչ, նրանց մաղթենք հաջողություն մյուս մրցությանը։ Երկրորդ հորիզոնականի համար պայքարի են դուրս գալիս դիզելային Mercedes-ն ու Nissan Skyline-ը։ Հաղթանակն այստեղ Mercedes-ինն է։ ԵԴԱՍ Այս դասում ևս մասնակցում է մեր վրացի բարեկամը իր BMW-ով արդեն 31 համարի ներքո, և առաջինն էլ հենց նա է դուրս գալիս մրցուղի իր ուժերը փորձելու Հայազգի Հրայր Ավետիսյանի հետ, ով հանդես է գալիս Subaru Impreza-ով 11 համարի տակ։ Այս մրցափուլում վրացին բացահայտ առավելությամբ հաղթում է Subaru-ով հանդես եկող մեր հայրենակցին։ Հաջորդը Range Rover Sport-ի, համար 60, Կարեն Շահմուրադյան և G-Cars թիմից Subaru Forester-ի, համար 25, Վրեժ Մկրյան զույգի միջև ընթացող պայքարն է։ Հաղթանակն այս մրցափուլում միանշանակ Range Rover-ին է, համար 60։ Հաջորդ զույգը համար 15 BMW X6 M և համար 17 Subaru Impreza կրկին G-Cars թիմից։ Բացահայտ առավելությամբ այս պայքարում հաղթանակը M-փաթեթով BMW X6-ինն է։ Մեզ արդեն ծանոթ Ford Mustang Shelby-ն, համար 26-ը ընդդեմ BMW 325 XI, համար 56։ Հաղթական վերջնագիծն առաջինը հատում է Mustang-ը, համար 26։ Այժմ հերթը համար 43-ինն է, որը բացառության կարգով մեզ ծանոթ Վրաստանից ժամանած նույն BMW 323-ն է։ Պարզապես Գեորգի Գելաշվիլու փոխարեն ղեկին նրա ընկերն է, Ակակի Խմալաձեն, որի հետ կմրցի մեզ քաջածանոթ Արսեն Մանուկյանն իր Subaru Impreza-ով, համար 70։ Թեպետ մեկնարկի առաջին վարկյաններին Արսեն Մանուկյանին հաջողվում է առաջ անցնել իր վրացի մրցակցից, սակայն վերջինս շատ արագ կարողանում է հասնել ու անցնել Արսենին և առաջինը հատել վերջնագիծը։ Երկրորդ անգամ են մրցում Range Rover-ն ու Subaru։ Եվ այս անգամ հաղթանակ է տանում արդեն համար 25-ը, Subaru Forester-ը։ Սա այս զույգի երրորդ մրցելույթն է։ Եվ այս
Այստեղ վերջնականապես հաղթանակ է տանում 60 համարի ներքո հանդես եկող Կարեն Շահմուրադյանն իր Range Rover Sport Supercharged-ով։ Հիմա հանդես կգան 15 համարի ներքո BMW X6M-ը և համար 14-ը, մեզ դե դասից ծանոտ դիզելային Mercedes 190-ը։ Հաղթանակն այստեղ կրկին BMW X6-ին է։ Հաջորդ կատաղի զույգը վրացի մասնակցի BMW-ն համար 31 և Կարեն Շահմուրադյանի Range Rover-ը համար 60։ Հաղթանակն այստեղ վրացի մասնակցին է համար 31։ Նույն BMW-ն Ակակիխ Մելաձեի մասնակցությամբ համար 43 և Ford Mustang Shelby GT 500 համար 26։ Այս պայքարում ևս հաղթում է վրացի մասնակիցը։ Range Rover-ին հաղթած համար 31 BMW 323 և նույն այս BMW-ին հաղթած համար 15 BMW X6M։ Վերջինս կրկին շանս չի թողնում իր վրացի մասնակցին։ Այստեղ երկու վրացի ընկերները հերթով փաստորեն մրցում են միևնույն մեքենայով տարբեր համարների ներքո։ Եվ այնպես է ստացվում, որ եզրափակիչ փուլ են դուրս եկել երկուսով նույն մեքենայով մեկ հզորագույն BMW X6M-ի դեմ։ Որպեսզի այս մրցափուլերում նույն մեքենաներին անընդհատ չներկայացնենք, միայն նշենք, որ երկու վրացի վարորդների դեպքում էլ 31 կամ 43 համարի ներքո հանդես եկող BMW 323-ը չի կարողանում հաղթանակ գրանցել Դավիթ Հակոբյանի վարած M Pathet-ով BMW X6-ի դեմ։ Այսպիսով ավարտվեց STR-ի կազմակերպած այս տարվա առաջին Drag Racing մրցությունը, ու հիմա STR ակումբի նախագահ Արսեն Մանուկյանը մի քանի խոսքով ամփոփում է միջոցառումը։ Ուրեմն մրցումները այսօրվա ավարտվեցին շատ լավ, նոր մասնակիցներ կային, նոր մեքենաներ, բոլորիս համար դա ուրախալի է։ Ունենք Վրաստանից հյուրեր, որը այս առաջ անգամ մասնակցեց այս փուլին և հաղթանակներ ունեցան տղաները Եդասում։ Գովելի է շատ, մերոնցից է նոր տղաներ կան, նոր մեքենաներ, նոր մասնակիցներ, դա նույնպես գովելի է։ Ինչ ասեմ, մի խոսքով շնորհավորում եմ մեր բոլոր հաղթողներին, շնորհավորում եմ մեր կանանց այսօրվա տոն ապրիլի 7-ի, մաղթում եմ իրենց անխափան երթևեկություն կամ միշտ կանանց լույս, չնայած իրենք էլ մասնակցեցին այս մրցումներին, իրենք ունեն իրենց նվերները, շնորհակալություն եմ հայտնում բոլոր մասնակիցներին կին, ովքեր եկան այսօր իրենց խիզախությունը ցույց տվեցին այս մրցման ժամանակ։ Սա առաջին ու վերջին անգամ է չի մեր կին վարորդների համար։ STR-ը միշտ պատրաստ է կազմակերպել միջոցառում, որտեղ կարող են կին վարորդները մասնակցեն։ Ինչ մնում է կազմակերպչականին, այսօր առաջին անգամ է մի քիչ նորամուծություններ, նոր հետաքրքրություններ տեղի ունեցան, դա նորմալ է, ինչու՞ չէ, կարա այդպիսի բան լինի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր հովանավորներին, Հակոյլ ընկերությանը, Արքին Օպտիկս, NIBK, Լակատր, բոլորը մեր գործընկերներն են, իրանց շնորհիվ են մեր այս ամբողջ մրցությունները կայանում, և Ավտոդրայվին, որը միշտ մեզ կողքին է, շնորհակալություն եմ հայտնում Ավտոդրայվին, ATV-ին, որ այս միշտ դժվար պայմաններում իրանց խիզախությունը ցուցաբերում մեր հավատունների ժամանակ։ Տեսնենք, թե ինչ կասի մեզ C դասի հաղթող Վաղարշակ Սարգսյանը։ Անցյալ տարի նոյեմբերում քշել եմ B դասում 2.5 մոտորով, չի արդարացրել, 2.8 ենք հավաքել, ոչ մի գաղտնի բան չկա, այս անգամ որոշեցի քշեմ 3-րդ դասում, C դասում, մրցակիցներս ուժեղ էին, մեքենայի վրա գործել արված, քանդած մեքենան, քաշի առումով, հաղթանակիս համար պարտական ու շնորհակալ եմ իմ լավ ընկերներին, Վարդգեսյան Արայիկին ու Պետրոսյան Սամվելին, իմ աղբորը Էդոին, հաղթանակս էլ նվիրում եմ Տոուս։ Այժմ մրցանակները հանձնելու պատվավոր պահն է։ Արսեն Մանուկյանը նախ շնորհակալագրեր է հանձնում շտապօգնության և անվտանգությունն ապահովող ոստիկանության աշխատակիցներին, մեզ էլ չէին մոռացել։ Հատուկ շնորհակալություն ենք հայտնում, կարող եք ասել, Ավտոդրայվ! Նախիտար ավարտին է, շնորհակալություն, միշտ մեզ
Այնուհետև ըստ մրցանակային տեղերի պատվոգրեր եւ նվերներ է հանձնում գեղեցիկ սեռի վարորդներին։ Ուկաստան Լուսինե։ Հանդինե Ազդարոյան։ Երկրորդը։ Նոկոյելը հանձնում է նվերները։ Հերմինե Բախրջան։ Նոկոյելը ներծումը հանձնում է նվերները։ Դե ի՞նչ։ Գեղեցիկ սեռին պարգևատրեցին, հիմա հերթը բուն մասնակիցներին պարգևատրելու ժամանակն է։ Եվ այսպես մրցանակներ են հանձնվում Ա դասի հաղթողներին։ Հարություն Ջիվիլիկյան։ Երկրորդ տեղ Հարություն Ախորջյան։ Առաջին տեղ Ասատուր Շագանյան։ Մրցանակների հերթը B դասի հաղթողներինն է։ Երրորդտեղ Բարո Հակոբյան, Ակուրա, Հոնդա Ակուրա։ B դաս երկրորդտեղ Ասատուր Շադանյան։ Հաղթող է ճանաչվում Մանուկ Մանուկյանը։ Շնորհավորում ենք։ C դասի հաղթողներին ենք շնորհավորում։ C դաս երրորդտեղ Գուրգեն Բաբայան։ Նշան Բաճատրյան, Հենդաս առաջին տեղ, պարգև է տրվում է, Վաղարշակ Սարգսյան։ Սրավորում եք, Նակոյել ընկերծունի կոմից, որոր մասնակիցներին սրավորում է, որոր հաստովներին և պարգևատրում եմ ուրեներով։ Հասանք D դասի ուժեղագույններին։ STR Ակումբի մասնակից Վահե Բադալյան։ Երկրորդ տեղ Կարնիկ Մկրտչյան։ Նորանում են Կարնիկ։ Հաղթող է ճանաչվում առաջին տեղ Արաք Կիրակոսյան։ Նորանում են առաջին անգամ մասնակցություն է տեղում։ Եվ վերջապես Ե դասի հաղթողների անուններն է հայտարարում հիմա STR-ի նախագահը։ Ակակի Խմալոսը։ Երկրորդ տեղ Գյորգի Ելաշվիլի։ Առաջին տեղ Դավիթ Հակոբյան։ Դե ի՞նչ, ավարտվեց ավտոդրայվի ևս մեկ հաղորդում։ Մենք ձեզ այսքանով հրաժեշտ ենք տալիս ու խոստանում հանդիպել մյուս շաբաթ նույն ժամին նոր ու հետաքրքիր թողարկմամբ։ Հիշեցնենք, որ մեր բաց թողնված հաղորդումները կարող եք դիտել autodrive.am կայքում։ Հաջողություն։